Ինչ կփոխվի եվրադիտորդների համար հայ-ադրբեջանական համաձայնության ստորագրումից հետո։ Մանդատում կա նաև այդ վստահության միջոցառումների ստեղծումը։ Զինվորները ում համար են ծառայում։ Իմ տղու համար։ Վթարայինի բնակիչների բողոքը թեժանում է։ Ավինյանից բացատրություն պահանջող վարդաշենցիները բախվել են ոստիկանական պատին։ Ամեն թույլ ցնցումից շենքը դղրդում է։ Մի օր երկրաշարժ ա լինելու, բոլորը վար են գնալու։ Ավելի քան 1 միլիոն մարդ Ստամբուլում ելել է հակակառավարական ցույցի։ Ուժայիններն անցել են գործի։ Թուրքական զարգացումները հայաստանյան քննարկումների համատեքստում։ Ինչ ակնկալիքներ կան։ Թուրքիայի, այս հատկապես Թուրքիո Հանրապետության պետական քաղաքականությունը մի օրվա, մի տարվա, 10 տարվա չէ։ Թրամփը խափանեց Կանադայի ծրագրերը, երկիրը գնում է արտահերթ ընտրության։ Եվ հայկական հյուրընկալության պատասխանը Վրաստանում։ Ինչն էր վրացի երկրպագուների անակնկալ ագրեսիայի պատճառը։